Շուտով Armenia TV-ի եթերում հեռուստատի տողը հնարավորություն կունենա դիտելու ևս մեկ նոր հեռուստանախագիծ Jimmy Jimmy 16 մասից բաղկացած սերիալը, որտեղ հայ հայտնի դերասաններից բացի ներգրաված են նաև հնդիկներ։ Նախագծի պրոդյուսերներն են Ռաֆայել Երանոսյանն ու Վահան Թովմասյանը, դերասանական կազմում են Ռաֆայել Երանոսյանը, Արմուշը, Լևոն Հարությունյանը, Ժանա Բուտուլյանը, Վահան Թովմասյանը եւ այլք։ Թերթեյեմ լայֆը ներկա է եղել հեռուստասերիալի նկարահանումների ընթացքին, դերասանների ու ստեղծագործական թիմի հետ հարցազրույցներ ու բեքսթեյջ լուսանկարները պարբերաբար ներկայացրել է իր ընթացքում։ Կրկին նկարահանումները շարունակվում են։ Ինձ միշտ հարցում են Արմուշի ինչա միշտ մերկ։ Հիմա էլ է մերկանում։ Չենք ուզում շատ բակագծերը բացենք, բայց Արմուշը տենց է, միշտ ինչ-որ մի բան կրվում, արդեն հասկացաք, թե ինչի է տենց։ Հիմա էլ մի հանվի, անձնակազմը պատրաստ է, մենք նկարահանման ենք, միզանսցենը ռեժիսորը անցնում է, մի խոսքով, այսօր բոլորս չգիտեմ խիս, ես մի տեսակ անտրամադիր ենք, թե ինձ աթվում։ Չէ, դու ես անտրամադիր։ Ես շատ անտրամադիր եմ այսօր, հա։ Սաղ Նախագծում նկարահանվելու համար Հայաստան է ժամանել դերասան շոումեն Արմուշում, խոսքով հրավերը ստանալուն պես առանց մտածելու համաձայնել է, հաշվի առնելով, թե ովքեր են այս նախագծում։ Կերպարս ինձ շատ է դուր գալիս իր աշխուժությունը, համընկնում է իմ ապրելակերպին։ Ռաֆայելի կերպարի մորաքրոջ տղան է, միշտ պատմությունների մեջ ընկնում ու գլխացավանք է առաջացնում, մի քիչ էլ խաղամոլ է, մեզ հետ զրույցում ասել է դերասանը։ Արմուշի խոսքով հնդիկների հետ աշխատելիս իրենց մշակույթի հետ են ծանոթանում, իսկ նկարահանումները շատ հետաքրքիր են անցնում։ Հնդիկները շատ շուտ ինտեգրվում են, ամեն օր կուրիոզ դեպքեր են լինում, հատկապես իմ ու Ռաֆոյի տեսարանների ժամանակ, երբ սկսում ենք իմպրովիզներ անել, ասել է Արմուշը։ Ֆիլմում Ռաֆայել Երանոսյանը մարմնավորում է Արթուրի կերպարը, շուտ սիրահարվող ու բարին գնահատող։ Ավակ կնոջս մարմնավորում է Ժանա Բուտուլյանը, աներս հարուստ է եւ նրա բիզնեսները տնօրինում եմ ես, բայց կերպարս ընթացքում սիրահարվում է հնդիկ աղջկա, իսկ ինչ է լինում վերջում, թող մնա գաղտնիք։ Ամեն ինչ անում ենք, որ հեռուստադիտողը կլանված հետևի, թե հաջորդիվ ինչ է սպասվում, նշել է Ռաֆայել Երանոսյանն ու խոսքով հնդկական ֆիլմ նկարելու գաղափարը դեռ վաղուց է եղել։ Հաջորդ եթերաշրջանի նկարահանումները հնարավոր է իրականացվեն Դելիում։ Անդրադառնալով քննադատություններին ու վատ մեկնաբանություններին, դերասանը նշել է, որ անկախ նրանից ինչ ես անում, ինչպես ես անում, միշտ կա ինչ-որ մեկը, որ դժգոհ է։ Եթե բոլորս լսենք այդ մեկին, ոչ մի բան չպիտի անենք, տանն էլ մնամ, կասի ուրեշ չկաս։ Մենք անում ենք մեր գործը, մենք ժպիտ ենք պարգևում մարդկանց, ոչ մի վատ բան չենք անում, ինչ կխոսեն, թող խոսեն, ասել է Ռաֆայել Երանոսյանը։ Կամերային թատրոնի դերասան Ռաֆայել Երանոսյանին բացահայտել էր Bravo AM-ը հետաքրքիր հարցազրույցով։ Ուզում էինք ցույց տալ նրա անսպառ էներգիայի ու ժպիտների հետևում ինչ կա թաքնված։ Դերասանը Bravo AM-ին պատմել էր իր անվան փոփոխության աշխատանքից չհոգնելու, զինվորներին օգնելու ու Երևանը շատ սիրելու մասին։ Մեր զրույցը սկսենք հարցով, թե ով է Ռաֆայել Երանոսյանը։ Մարդ եմ, մսից ու արյունից, յուրահատուկ կողմեր չունեմ, որոնցով կտարբերվեմ մյուսներից, ծնվել եւ ապրում եմ մի օր լավ, մի օր վատ, ուրախ կամ տխուր։ Այնպիսին եմ, ինչպիսին հանդիսատեսն ինձ ճանաչում է կամ փողոցում մարդիկ են տեսնում, փոփոխական չեմ, բեմում էլ այդպիսին եմ, չեմ սիրում խաբել, չեմ կարողանում կերպարը խաղալ, հենց անում եմ, արհեստական եմ դառնում։ Անցումը դեպի դերասան ինչպես է արվում։ Բեմում ուրիշ աշխարհ եմ մտնում, բայց էլի իմ եսն ու տեսակը չեմ կորցնում։ Կերպարին տալիս եմ Ռաֆոյի գույները բոլորում ես կամ։ Փոխանցում եմ իմ էներգիան, անկեղծությունը, հանդիսատեսի ու թատրոնի նկատմամբ սերը։ 12 ժամ կարող եմ աշխատել, բայց երբ բարձրանում եմ բեմ, անգամ ամենահիվանդ ու տխուր պահերին լիցքավորվում եմ, երևի բեմի վրա ամենաանկեղծն եմ,
կամերային թատրոնում բոլորս ենք անկեղծ։ Հանդիսատեսի պահանջները գիտենք բավարարել ու հագեցնել։ Վերջերս բացահայտել եմ, որ ձեր անունը Սևակ է եղել, ինչու հետո դարձաք Ռաֆայել։ Իմ երկրորդ մոնոներկայացման էվոլյուցիայի մեջ, որի պրեմիերան կլինի Աշնանը, անդրադառնում եմ դրան։ Ներկայացումն ընկերոջս Արմեն Վարդանյանի հետ գրում էինք իրական դեպքերի հիման վրա, որոնք տեղի են ունեցել ինձ հետ։ Այս պատմությունն էլ կա։ Իսկապես անունս ծննդականիս մեջ Սևակ է եղել, իմ ծնվելուց մեկ շաբաթ անց մեր տուն է եկել հայրիկիս հորեղբայրը Ռաֆիկն ու մտահոգություն հայտնել, որ տղա չունի ու իր անունը ոչ ոք չի դնելու։ Արդյունքում մեկ ամիս ոչ մի անուն չունեցա, մինչև Ռաֆիկ դարձա։ Տարիների ընթացքում իմ կերպարների անուններով ինձ ինչ ասես, որ չեն անվանել Անդոր, Ռաֆո, Հալալ, Զուլալ, Սմբո, իսկ Ռաֆայել կամերայինում դարձամ։ Երբ հայտարարեցին, որ այսօրվա ներկայացումը ձեզ համար պատրաստել է Ռաֆայել Երանոսյանը, ու մնաց այդպես, միշտ շրջագայությունների ժամանակ խնդիրներ են լինում, վիզան Ռաֆայելով են ուղարկում, անձնագրով Ռաֆիկ եմ, մնացած մանրամասները կիմանաք Աշնանը։ Տարիների ընթացքում ինչ եք բացահայտել ձեր մասնագիտության մեջ։ Սա այն բնագավառն է, որ անընդհատ ամեն օր նոր բան է սովորում, ամեն անգամ բեմ բարձրանալիս ուրիշ ապրումներ եմ ունենում։ Տարեց տարի ավելի եմ հասկանում Երնջակյանի գործերը, նույն ներկայացումը 10 տարի առաջ լրիվ այլ կերպ կխաղայի։ Բեմում ամեն նախադասության մեջ ժամանակի հետ այլ երանգ եմ դնում, ու դա է իսկական հաճույքը։ Դուք շատ եք աշխատում թատրոնում, հեռուստատեսությունում, ֆիլմերում, տեսահոլովակներում եք նկարահանվում, երբ եք հասցնում հանգստանալ ու ապրել։ Կարելի է ասել, օրը 24 ժամ եմ աշխատում, համատեղում եմ օրինակ շրջագայությունների ժամանակ։ Օրս շատ հագեցած է լինում առավոտյան մարզումներ, սցենարային աշխատանք, թատրոնում փորձեր, նկարահանումներ, այդպես եմ անում, որ գոնե 1-2 ժամը վայելեմ Կասկադում սուրճ խմելով, կամ ընկերներիցս մեկի տան երեկոյան հավաքվելով։ Չեմ կարող գնալ գյուղում մի 5 օր հանգստանալ, այնտեղ էլ պետք է աշխատեմ, դաշտում հայրիկիս օգնեմ, միշտ մի բան գտնում եմ անելու, այգին կմաքրեմ, տախտակներ կամ ցախ կշարեմ, չեմ հիշում, որ երբևէ մի շաբաթ հանգստացած լինեմ, նույնիսկ անցած տարի կարանտինի ժամանակ էի գործանում։ Իսկ ինչ էիք անում։ Լայվերի շնորհիվ գումար էի հավաքում իբր թե նշանդրեքիս համար ու այն փոխանցում մանկատներին, ծերանոցներին, աուտիզմ ունեցող երեխաներին։ Ամեն երեկո բեմադրություններ էի անում, փորձում էի մարդկանց օգնել։ Ինչպես եք հանդիսատեսի սերը զգում և ոնց եք կարողանում անսպառ էներգիա ունենալ։ Աչքերից ժպիտից եմ զգում, էներգիան գողանում եմ, օրինակ հենց հիմա քեզնից հանդիսատեսից էլ վերցնում եմ ու կրկնակի տալիս։ Մարդկանց էներգետիկ դաշտը շատ շուտ եմ զգում։